Այժմ ասպարեզը տրամադրենք Դյոնի Մելիքյանին, որը պետական կառավարման ակադեմիայի տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի գիտաշխատող է։ Իր զեկույցը վերնագրված է Թուրքիա-Վրաստան հարաբերությունների միֆեր և իրականություն։ Պետք է ենթադրել, որ ոսկերներու երկու ծայրահեղ երևի միֆերի մասին։ Խնդրեմ, պարոն Մելիքյան։ Շնորհակալություն։ Ողջունում եմ բոլորին, մեծ պատիվ է լինել այս բեմում հարմարժան գործընկերներից ողքին։ Ուզում եմ դրա մասին, որ ես փորձեմ բացատրեմ, ոնց է տեսնում Վրաստանը իր արտաքին քաղաքականությունը, հատկապես Թուրքիայի Հանրապետության հետ, և ինչպիսի հարաբերություններ կան, և ինչ միֆեր կան, որոնք նաև մեր հանրության մեջ կան, մամուլով են տարածվում, որտեղ է իրականությունը և որտեղ են այն միֆերը, որոնք միգուցե հիմքում ունեն որոշ պրագմատիկ հիմք, բայց ուրճացված են։ Նախ սկսեմ, որ ես ժամանակ, քանի որ մենք շատ չունենք, ես թեզիսներով խոսեմ և եթե հարցեր լինեն, մեծ հաճույքով պատասխանեմ։ Ես կիսում եմ վրաց-թուրքական հարաբերությունները երեք հիմնական ուղղություններով, ռազմաքաղաքական, տնտեսական և սոցիո-հումանիտար ոլորտներից։ Նախ առաջինը իմ կարծիքով կարևորագույններից է, Թուրքիայի Հանրապետությունը առաջիններից մեկն էր, ով ճանաչեց Վրաստանի անկախությունը, հաստատեց լիբանագիտական հարաբերությունները և նույն 52 թվականին իրենց միջև ստորագրվեց պայմանագիրը գործընկերության, համագործակցության և բարեգրացիական հարաբերությունների մասին։ Դա հիմք հանդիսացավ ապագայում խորացնելու հարաբերությունները, երևի թե կարելի ասել, որ 2016 թվականին այս հարաբերությունները դուրս եկան մեկ նոր վարձունքի, երբ որ Վրաստանի վարչապետ Գրիգաշվիլու այցի ժամանակ ստորագրվեց մի փաստաթուղթ, որով իրենք հիմնեցին բարձր մակարդակի ռազմավարական հարաբերությունների մասին այդ փաստաթուղթը, որով ցույց է տրվում այդ ճակերտների մեջ իրենց այդ ռազմավարական հարաբերությունները։ Պարզ է, որ քաղաքական երկխոսությունը, որը կարևոր է մի պետական հարաբերություններում, պիտի հիմնված լինի ընդհանրությունների և այստեղ շատ լուրջ դերակատարություն ունի տնտեսությունը, համագործակցությունը Թուրքիան Վրաստանի հետ ակտիվ զարգացնում են առևտրատնտեսական հարաբերությունները։ Տեսեք, նախկինում գործընկերները խոսեցին Թուրքիայի իշխանությունների արտաքին քաղաքականության մեջ մոտեցումները և այստեղ ինչն է հետաքրքիր, Վրաստանի հետ ինչ-որ չափով համընկնում է մինչ 12 թիվ, երբ որ Սահակաշվիլին էր իշխանության, Թուրքիայում 2002 թվականից իշխանության եկավ ԱԶԿ-ն, Վրաստանում 2003-ն է, բայց ակտիվ Սահակաշվիլին և իր թիմը արդեն 2004 թվականից են զբաղվել արտաքին քաղաքականությամբ և կարելի ասել, որ այդ շրջանում բավականին լուրջ տեմպերով համագործակցությունը շարունակվում է, ազատ առևտրի համաձայնագիրն է ստորագրվում 2007 թվականին և առ այսօր Թուրքիան համար մեկ առևտրային գործընկերն է Վրաստանի, որի հետ առևտրային շրջանառությունը հասնում է 1.5 միլիարդ, այս տարիների ընթացքում արդեն ուղիղ ներդրումները Թուրքիայի Հանրապետությունից գերազանցել են 1 միլիարդ դոլարը։ Թուրքիան հիմնականում ներդրումներ է կատարում տուրիզմի ոլորտում, էներգետիկայի, ֆինանսների, Վրաստանում գործում են մի քանի թուրքական բանկեր, Հաուկ բանկը, ևս մի քանիսը, երկու օդանավակայաններ, Բաթումի և Թբիլիսի թուրքական ընկերությունն է այսօր սպասարկում, և կարելի ասել, որ նաև համատեղ այցելությունները ևս կարևոր են միջպետական հարաբերություններում և այցելությունների թվով Թուրքիան եռյակի մեջ է միշտ լինում և նաև տուրիզմի մասով շատ կարևոր է։
տնտեսական մասով, որ հասկանանք կարևորությունը Թուրքիայի Վրաստանի համար, պետք է պաստենք, որ երբ որ ռուսական արտագնաշուկան, արտագնաշկատանքի շուկան պատվեց ռուս-վրացական վատ հարաբերությունների ֆոնին, թուրքական շուկան է շատ ակտիվորեն միջօրս օգտագործվում և լիրայի և ռուբլու անկումը, ռուբլի պարագայում այստեղ բացատրությունը հետևյալն է, որ կա համայնք, որի ավելի քան 90%-ը Ռուսաստանի քաղաքացիներին, բայց դեռևս իրենք պահպանում են իրենց կապերը հարազատների հետ, գումար են փոխանցում և դրա հաշվին երկար տարիներ Ռուսաստանից տրանսֆերների տիպը բավականին բարձր էր, չնայած որ 4 անգամ իջել է, բայց միջ վերջի շրջանը, միջ անցած տարվա որոշ ամիսներ, Ռուսաստանը դեռևս առաջի տեղում էր, այսօր արդեն զիջում է որոշ եվրոպական երկրներին, ինչը վերաբերում Թուրքիային, Թուրքիան արտագնաշխատանքի պետություն է, Թուրքիայի հետ դուրացվեցին նաև փաստաթղթերի, այցելությունների ժամանակ վրաստանցիները և Թուրքիայի քաղաքացիները կարող են ներքին ID քարտերով միմյանց մոտ մեկնեն, ինչը հեշտացրեց ավելի այդ պրոցեսը և այսօր կարելի ասել, որ Ուրիայի, Աջարիայի այդ շրջաների բնակչությունը շատ հեշտ կարողանում է ամռան շրջանում արտագնաշխատանքի մի քանի ամսով մեկնի Թուրքիա, ուստի ես ևս հերթական կապերից մեկն է, որը պետք է փաստենք և զուգահեռ Սակաշվիլու ժամանակաշրջանից, երբ որ տուրիզմի ոլորտը դարավ գերակալողություններից մեկը Վրաստանի կառավարության, թուրքական բիզնեսը շատ ակտիվ ներդրումներ է կատարում այս ոլորտում և այստեղ, երբ որ Վարդերի հեղափոխության շարունակությունը տեղի ունեցավ Աջարիայում 2004 թվականին և Աջարիայի իշխան Աբաշիձեն Ռուսաստանի այն ժամանակվա նախկին արդեն արտգործնախարարի միջոցով Ռուսաստան մեկնեց տարածաշրջանը հանձնելով, թուրքական բիզնեսը նոր 2004 թվականից ակտիվորեն աշխատում է Աջարիայում, շատ հետաքրքիր փաստ, միջև հեղափոխություն մեկ թուրք գործարար ուներ մարտունություն Աջարիայում աշխատելու և առաջի լյուքսային հյուրանոցը հենց ինքն է կառուցել Աբաշիձեի ուրադրությամբ, որևէ լուրջ ազդեցություն Աջարիայում այն ժամանակ չկար։ Այսօր ևս, մենք խոսում ենք նրա մասին, որ նաև հումանիտար ոլորտի համագործակցությունը կրոնական, նաև հարցերի շուրջ, գիտեք, որ գործընկեր Հրանտ Միքայելյան խոսեց իսլամական գործոնի մասին, Աջարիայում առ այսօր բնակվում են թուրք մուսուլմաններ, որոնք սունիական ուղղվածության են և հենց Թուրքիայի ակտիվ միջնորդությամբ, իրենց ակտիվ աշխատանքի շնորհիվ, այսօր կարելի ասել, որ որոշները, մի քանի տոկոսը վերադարձել են նախկին իսլամի, բայց զուգահեռ պրոցես կա, երբ որ ուղղափառ եկեղեցին շատ ակտիվ, նույնիսկ որոշ հարցերում տտրուխ հայլերի դիմելով փորձում է վերադարձնի նույն այդ վրացիներին դեպի ուղղափառ եկեղեցի և դրա շուրջ շատ հետաքրքիր էր այդ գործընթացը երկրորդ մզկիթ կառուցելու հետ կապված։ Օրերս առաջ Վրաստանի արբիտրաժ դատարանը որոշեց, որ Բաթումի իշխանությունների որոշումը նախկինում, որը արգելում էր երկրորդ մզկիթը կառուցելը, սխալ որոշում էր, հակասահմանադրական և այսօր այդ հարցը շատ լուրջ դրված է այնտեղ, բայց ես տեսեք, փաստերն եմ արձանագրում, բայց այս ամենը չի նշանակում, որ Թուրքիան անում է Վրաստանում այն, ինչ ցանկանում է, Թուրքիան ունի կարմիր գծեր, որոնք գծված են կարծիքով Վրաստանի իշխանությունների կողմից և քանի որ Վրաստանի տնտեսությունը և Վրաստանի վերջին բոլոր կառավարությունները 2000-ականներից այս կողմ կապ չունի Սակաշվիլու ժամանակվա թե վրացական երազանքի, բոլորը ցանկացել են ներդրումներ ապահովեն դեպի իրենց պետություն և զարգացնեն իրենց պետությունը, չափ քանի որ ի տարբերություն մեզ պատմական այդպիսի լուրջ խնդիր, որ ինչպիսին է ցեղասպանություն իրենք Թուրքիայի հետ չունեն, իրենց ավելի հեշտ էր Թուրքիայի հետ հարաբերությունները ակտիվացնել և ապահովել այդ նույն այդ 1 միլիարդից ավել ներդրումները իրենց տնտեսության մեջ։ Բայց այսօր կարելի ասել, որ մի կողմից զսպող մի ուժը Վրաստանի ներսում
վրա ցուղապար եկեղեցին է, որի առաջնորդը, չնայած որ վերջի սոցիալագիական արդյունքների տվյալներում երկրորդ եկեղեցին, հա, որպես երկրորդ ինստիտուտն է ցույց տրվում եւ որպես քաղաքական լիդերների մեջ ճիշտ չէ, բայց իրենք նաեւ ներառում են կաթողիկոս պատրիարք Իլիա II-ին, ինքը համար մեկն է, եւ այս ամենը, հա, ցույց է տալի այն համանախապատումները, որոնք մի կողմից կան այս ինստիտուտի կողմից, այլ ուղղություններ ազգայնականության, հա, եւս մեկ օրինակի վրա վերեմ, վերջի շրջանում, ու 6-րդ ամիսն է Վրաստանի Ռիոնի Տուկուտայսից վերև գտնվող շրջանում, որտեղ պիտի թուրքական ընկերության կոնսորցիումը, հա, եվրոպական ընկերություններից մեկի հետ, իրենք պիտի մեծ հեք կառուցեն, մեծ հեքերի պատմությունը ընդհանրապես, հա, Վրաստանում այդ խնդիրը առկա է ավելի քան 25 տարի, և առ այսօր իրենք այս հարցը չեն լուծում, չնայած որ էներգետիկան անվտանգության այդ տեսանկյունից ելնելով բավականին լուրջ խթիններ կան և իրենք պետք է մի քանի մեծ հեք կառուցեն, բայց քանի որ անցած տարվա արդյունքում նախկին վարչապետ Գախարյայի օրոք պայմանագիր ստորագրվեց ԵՆԿ-ը թուրքական ընկերության հետ, որը պիտի Ռիոնի շրջանում հեքը կառուցեր, և դրա, հա, այս պայմանագրի շուրջ բավականին լուրջ հարցեր բարձրացվեցին, ապագայում քանիսով է, հա, առնվելու այդ էլեկտրոէներգիան, որի հետ կապված պարտավորություն ունի իշխանությունը, Վրաստանի կառավարությունը, բավականին բարձր գին է ֆիքսված, հողային նաև խնդիրներ կան, որ այդ դամբայի կողքերով տարածքներ, որոշ անտառներ և հողատարածքներ ևս ընկերության են անցնում, և 6-րդ ամիսն է տեղի բնակչությունը ազգայնականների նաև աջակցությամբ բողոքի ցույցեր են անցկացնում, և միգուցե շատերը լսած լինեն լուրերից, որ Վրաստանում ներքաղաքական առասարակ բարձր խնդիրներ կան վերջի 2-3 տարի, այս ֆոնի վրա, երբ որ ընդդիմությունը անընդհատ բողոքի ցույցեր է անցկացնում, կոնկրետ այս հարցի շուրջ ավելի քան 20-30 հազար բնակիչ հավաքվել է Կուտայիսի կենտրոնում բողոքարկելու այս հեքի կառուցումը, և ևս հատկանշանական ինչ-որ նաև օրինակ, հա, այդ շին հրապարակում, որտեղ իրենք փորձում են խոչընդոտել այդ աշխատանքներին, նաև խաչ են վերում դնում, պատրիարքի նկարն է դրվում, ինչը ևս, հա, ցույցիչ է, և բերես նրան, որ շատ զսպված և շատ պատրաստված այսօրվա Թուրքիայի դեսպանը Վրաստանում թույլ տվեց իրեն խոսել նրա մասին, որ չի ճանաչում Վրաստանը, այս Վրաստանը Վրաստանը չի, որը ինքը ճանաչել էր, և հակաթուրքական տրամադրվածություններ կան։ Մի կողմից փաստում է այն, ինչ կա, հա, քանի որ նույն վրացիները, որոնք արտագնա աշխատանքի են մեկնում Թուրքիա, բավականին բարդ խնդիրների առջև են կանգնում, վերաբերմունքի հարց է, ազգայնականությունը կա, և այս ամենը, հա, վերում է նրան, որ կա այդ տրամադրվածությունը, բայց որը վերևից ճնշվում է և իշխանությունները թույլ չեն տալի, հա, որ այս ֆոնը փչանա հարաբերությունների, բայց երբ որ ժամանակը գալիս է, միգուցե նաև որոշ լծակներ օգտագործելով իրենք հակաթուրքական ալիքը բարձրացնում են և ուզած իրենց հարցերը լուծում են, այսպիսի բան եղավ, երբ որ իրենք վերաբանակցեցին ազատ առևտրի համաձայնագրի շուրջ, և 2013 թվականին որոշ փոփոխություններ մտան այս փաստաթղթի մեջ, որով գյուղ մթերքը վրացական որոշ դեպի Թուրքիա արտահանվող այլ մոտեցում ցուցաբերվեց, և տրվեց հնարավորություն գյուղ արտադրողներին ավելի մրցակցային լինեն թուրք արտադրողների նկատմամբ։ Ուստի կային միֆեր, հա, մեր մոտ ավելի շատ տարածված, որ Թուրքիան ամենուր է, Թուրքիան բոլոր լծակներ ունի Վրաստանում, և Վրաստանի իշխանությունները թուրք-ադրբեջանական պանդեմի ճնշման տակ որևէ, հա, քայլ չեն կարողանել, բայց ևս վերջի օրինակը եւ ավարտեմ, հա, եւ հետո այդ հարցը լինեն պատասխանեմ։ 3+3 ֆորմատի մասին խոսվեց, Վրաստանի փող վարչապետ արտգործնախարար Զալկալյանին շատ հստակ մարտի սկզբին Անկարայում, և 3 նոր գագաթնաժողովի ժամանակ թուրք գործընկերների հետ հանդիպելուց ֆիքսեց, որ իրենք չեն տեսնում այս ֆորմատի մեջ, քանի որ բոլոր պետությունները, որոնք այնտեղ ներկայացված պիտի լինեն, պետք է ճանաչեն միմյանց
տարածքային ամբողջականությունը նկատի ունենալով պարզևը Ռուսաստանին եւ իրենք նաեւ բաց ասել են, եթե մենք կարող ենք հարթակ լինենք այ ադրբեջանական բանակցություններին, խնդրեմ, բայց պարզև որ այն հա հարցը թե ինչքանով Վրաստանը կարող որպես հարթակ լինի, բայց հստակ այս մտածումը կա, ինչի հետ կապված նաեւ Չավուշօղլուն եւս հա նշեց, որ մենք հասկանում ենք մեր վրաց եղբայրների մտածումը եւ ընդունում ենք, ինչը եւս ցուցիչ է, որ այդ դիկտատը, որ Անկարայից կամ Բաքվից կարող է գա, որ կարող են իրենք իրականացնել եւ շատ հետաքրքիր է, որ տարբեր վեկտորների, հա, ուղություններով շարժվող ինտեգրման, հա, կամ անվտանգային Հայաստանը եւ Վրաստանը կոնկրետ այս հարցում միակ արձիկ են, որ այս ֆորմատը վնասակար է մեր համար եւ մենք պետք է արդեն եղած, հա, ֆորմատների շուրջ համագործակցություն շարունակենք եւ հյուսիսարավը իրականացնենք, էներգո համագործակցությունը լինի արդեն օրեր առաջ, հա, Պարսից ծոց Սևծով այս Միջանսկի մասին խոսքը գնաց եւ այն եւ այլն, դրա այս ամենի չի համար պետք է ակտիվ արտաքին օրակարգ եւ ինքն կարծիքով պետք է ոչ մոտակա 3-5 տարիների ընթացքում այս ուղղությամբ շատ լուրջ աշխատենք։ Շնորհակալություն։